Եւ Բաղրամյան փողոցում խորված փարթիներ էր անում, ասելով այս վերջն է, եւ Կիրանցից քայլելով եկան։ Այսինքն բոլոր այդ քայլերը բերել են նրան, որ իրենք չեն հաջողել, որովհետեւ այս իշխանությունը ունի ժողովրդի վստահության քվեն եւ ստացել է վստահության քվեն։ Մենք կառավարում ենք երկիրը հնարավորինս այն տրամաբանությամբ, որ վաղը քաղաքացին ունենալու է, այո, բարեկեցիկ կյանք։ Ամենակարևորը արտաքին քաղաքականության մեջ ունենք բազմաթիվ հաջողություններ եւ շարունակելու ենք ունենալ, որովհետեւ վարչապետը եւս չի դադարում հայտարարություն տալ, որ պատերազմ չի լինելու։ Այն ձեռքբերումները, որ ունենք այսօր, չի ունեցել որևէ նախագահ նախորդ տարիներին, եւ այսօր մեր սահմաններն ավելի քան ամուր են, քաղաքացին ավելի քան ազատ է եւ միանշանակ այս ամենի արդյունքը կտեսնենք նաեւ 26 թվականի ընտրություններին, ես դա վստահ ասում եմ։